Հունիսի 3-ին ծնվել է Վարդուհի Վարդանյանի թոռնիկը։ Զույգը աղջիկ է ունեցել և փոքրիկին անվանակոչել են ի պատիվ տատիկի։ Վարդու հարսը Մերին պարբերաբար հրապարակումներ էր անում ծննդատնից։ Մերին նաև կադրեր հրապարակել դստեր դուրս գրման արարողությունից, որտեղ առկա է գեղեցիկ ձևավորում, տորտ, փուչիկներ։ Այս ամենը նա հրապարակել է Instagram-յան էջում։ Այս անգամ նա փոքրիկի մասնակցությամբ լուսանկարը հրապարակել, որում երեխան բռնել է մայրիկի ձեռքը։ Փոքրիկի շապիկին կա նաև հետաքրքիր գրություն. «Սիրում եմ մայրիկիս»։ Մերին դեռ լիարժեք ցույց չի տալիս երեխայի դեմքը և դժվար է ասել, ում է նման երեխան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։